Un hor e vortvo, e vokvin sirpo amen. Ku amenazor e vrashali harutyanat. Geger baken reshtagayin zorkere, ov Kristos mer astvadz. Vorov hedev miayn tunes anma, vor anma cheli luisin mech kpnagis. Isk menk hogen araraznerez, khonarhats yergyugatutyamb geger bakenk. Cu surp hrashali ev hakto harutyunat gornapanayin ev gparavoreng ev yergnayin zorkerum miatsats ornutyun ev park knzayin kezi horat ev surp hokit et miasin ajm ev misht ev havidyanas havidenits amen Parilois pararavotseli kuyre regpayner gochchunenk tsez der Hisus Kristos ev lipanani Hayastanayats arakelagan yegeretsasirats yegparaktsyan hokevor ambionin anunerov Եվ այս սուրբ եւ օրհնյալ գիրագին արավոտյան փառք ուդանք Աստծո, փառք ուդանք ամեն բանին համար, փառք ուդանք, որ իրենպես արդար սիրով լեցուն ողորմած հայր ունինք, որ գողորմի մեզի, մեր բոլոր թերություններով, դգարություններով, հանցանքներով, մեղանչանքներով։ Եվ այս օրը հարությանի հաղթանակի օրն է, սուրբ գիրագի պատվական օրը։ Այժմ իրեն թերցեմ հետ երկար խորակրով պատվածը։ Ալալ վստահելի Երբ մեդապրես դեսավոր դերը Հոսեփի հետ է եւ թե ինչ որ աներ դերը գահաճողցներ անոր ցերկով ծննդոց 39:3 Զայն իր դանը վրա վերագացու նշանակեց եւ իր փոլոր ունեցածը անոր ցերկը հանցնեց Մեդապրես իր ցերկերն ավելի Հոսեփի ցերկերուն վստահեցավ իր իմաստուտերն ավելի Հոսեփի իմաստության վստահեցավ, որովհետև Հոսեփի մոտ տեսավ իմաստուն միտք, աշխարհող ցերկեր եւ օրհնապեր հավատք։ Հոսեփ վստահելի անձնավորություն էր։ Ան վայելեց իր հորը վստահությունը, վայելեց մեդապրես տահաճապետի վստահությունը եւ հետագայում պիտի վայելեր փարավոնի վստահությունը։ Այսօր վան հավատացյալները վստահելի են։ Անոնք գվայելեն իրենց հայրերուն ու մայրերուն, իրենց հարազատներուն ու ասկականերուն վստահությունը, գվայելեն իրենց գյանքի մեդապրեսներուն, այլ խոսքով իրենց քործ հանցնողներուն վստահությունը գվայելեն, իրենց փարավաններուն, այլ խոսքով իրենց մեծերուն ու քործադերերուն վստահությունը, մեդապրես այնքան վստահեցավ Հոսեփին, որ իր բոլոր ունեցածը Հոսեփին ցերկը թողուց, ու ինչ որ գար անորքով չերքի դեր իր գերած հացենզատ։ Գրնանք այնքան վստահելի լալ, որ մարդիկ երբ քործ անցնեն մեզի, չհարցնեն անգամ, թե քործը ինչ ընթացքի մեջ է, շարունակելի։ Ուրեմն, իր քործերու մեջ վստահելի եղող մարդը գվայել է վստահությունը թե Աստծո և թե մարդկանց։ Կարևոր հատվածն է, որ գտածինք այսօր սիրել, վստահություն և հավատարմություն։ Այսօր շատ են այն հավատացյալները, որոնք անվստահելի շողորդ, շողոքորդ և գեղձավոր թիմակից և նկարակիր ունին։ Եվ ցավալի վիճակ է այս, և ամամար եկեղեցին խոսելի դարձած է, աղոթարանները խոսելի դարձած են։ Թող Աստված ողորմի բոլորիս և ինձ մեզ սկսյալ բոլորս ըլլանք հավատարիմ վստահելի և անգեղծ հավատացյալներ։ Կորձող հավատացյալներ, ձարայող հավատացյալներ, խոնար և ազնիվ հավատացյալներ, քաղցրափարող հավատացյալներ, դու այս օրհնյալ գիրագին Աստծո օրհնությունները մեր վրա արադարես իջնես սիրելիներ, խաղության մեջ պահե մեզ, ներքնավես թե արդակնավես, թող բոլորս էլ պատրաստվին կերտալ մեր շրջանի եկեղեցիները, խոստովանենք մեր մեղքերը, օրհնությունները առնենք, հաղորդվինք Աստծո Սուրբ Արյան և Մարմինի հետ, և թեթևացած, հանգստացած այս հանգստյան օրվա մեջ գիրագի օրվան օրհնություններ վայելենք։ Ձեզի մաղթենք սիրելիներ առողջություն, օրհնյալ գիրագի։